Վենուս կահույքի սրահում ներկայացված է բարձրակարգ և նրբաճաշակ հավաքածուներ, գները անհավանական ցածր են։ Մենք ողջ ունենալով Ռուսաստանի դաշնությանը, ողջ ունենալով մեր ապահովում են մեր սահմանները, ինչպես նաև Արցախի մնացած տարածքի անվտանգությունը 25%-ի։ Ողջունում ենք նաև ապրիլի 19-ին կտրած համապարփակ պայմանագիրը, որի շատ կետեր համահունչ են մեր ծրագրի հետ, որտեղ կա նաև Արցախի մասին, ի տարբերություն Եվրոպայի Բրյուսելների, որոնք պահանջում են միայն Արցախի, Արցախը Ադրբեջանի տարածք, ես ստացել եմ գազի համար, որ Ռուսաստանի չոք չվերցնեն։ Եվ մենք ոչ ենք անում ժողովրդի ճիշտ գնահատել, ստապ գնահատել, նայեք իրական հավաքական արևմուտքի դեմքը, հավաքական արևմուտքն է ցանկանում, որ Արցախը լինի Ադրբեջանի գազում, ես բիզնես ծրագրերից ելնելով։ Եվ միայն Ռուսաստանը, որ այդ ցանկանում է արկախել առ ժամանակ դեռևս Արցախի կարգավիճակը, իսկ մենք գտնում ենք, Արցախը ոչ մի դեպքում չի կարող լինել Ադրբեջանի գազում, լինի նորից կշարունակվի նույն հայաթափումը, ինչին մենք դեմ ենք։ Աշխատանքը, որը կարևորն է եղել բոլոր ժամանակներում, եւ առավել ևս այսօր դա հաշվի չի առնվում, դա հաշվի առվել սովետական 70 տարիների ընթացքում, 70 տարիները, որոնք իրավի եղել են հայ ժողովրդի ոսկեդարը, երբ որ փլատակներից հառել է Հայաստանը եւ կառուցվել է Հայաստանը, ընդգրկվել է աշխարհի զարգացած երկրների շարքում, խորհրդային միության ժողովուրդների հետ միասին, Խորհրդային Միության կոմունիստական կուսակցության գլխավորությամբ։ Եվ մենք այսօր այստեղ հավաքվածներս մեկ անգամ ևս շնորհավորում ենք ամբողջ աշխարհի աշխատավոր ժողովրդի մայիսի մեկը։
մենք այսօր մեր հատկանշանական է մենք մեր երկը իրազեկման, քանի որ դու գիտեք շատ դժվար է, որ ոչ կան տրանսպորտային միջոցները համապատասխան այսօր միջոցառումից ելնելու։ Ժողովուրդը նույնպես, բայց մեր սարմեն նպատակներ մեկ անգամ եւս ցույց կա, ցույց տանք Հայաստանում, որ կա ուժ, որը մտածում է ժողովրդի մասին, որը մտածում է ժողովրդի ապագայի մասին, որն ուզում է ժողովրդի համար լավ լինի, որը գտնում է, որ հայ ժողովրդի ապագան դա ռուս մեջ ժողովրդի հետ է, եւ գտնում է, որ Հայաստանը պետք է լինի Ռուսաստանի հետ, եւ գտնում է, որ Հայաստանի անվտանգությունը միայն կարող է ապահովել Ռուսաստանը։ Մենք հայ կոմունիստերս ողջունում ենք նաև ապրիլի 19-ին կնքված համապարփակ համաձայնագիրը 20 կետից 30 կետից բաղկացած, քանի որ դա վերջին 20 տարիների մեջ ամենահամապարփակ համաձայնագրերից մեկն է։ Այդտեղ կան շատ կետեր, դրույթներ, որոնք համահունչ են Հայաստանի կոմունիստական կուսակցության ծրագրերին։ Մենք նույնպես գտնում ենք, որ պետք է Հայաստանի սահմանները ապահովել։ Մենք նույնպես գտնում ենք, որ պետք է ավելի խորացնել, լայնացնել բոլոր բնագավառներում հայ-ռուսական հարաբերությունները, կուլտուր, մշակութային, ռազմական, քաղաքական, բոլոր հումանիտար ոլորտներում։ Ինչպես նաև մենք ողջունում ենք մեկ անգամ եւս ռուս խաղապահները, ովքեր Արցախի մնաց 25% այսօր ապահովում են, եւ հուսով ենք այլ ավել են ապահովել այս համապարփակ պայմանագրի կնքումից հետո։ Դրա հետ մեկտեղ մենք գտնում ենք, որ երբեք Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, ինչպես ուզում է Եվրոպան, իսպիան Ռուսաստանը, ասում առժամանակ արկախենք այդ խնդիրը, կարգավիճակի հարցը։ Մենք գտնում ենք, որ Արցախը պետք է ունենա կարգավիճակ, եւ այդ Արցախը չպետք է լինի Ադրբեջանի կազմում։ Ամեն դեպքում Արցախը պետք է ունենա ինքնորոշման իրավունք, ինքնորոշման իրավունքը կամ ՄԱԿ-ի դրույթներում, ինքնորոշման իրավունքը նաեւ Լենինյան սկզբունքներով, ազգերի ինքնորոշման իրավունքը։ Եվ մենք գտնում ենք Հայաստանի ապագան դա Ռուսաստանի հետ սերտ հարաբերություններն են, ինչպես նաև նոր ստեղծվող ապագայում ստեղծվող միութենական պետությունն է, եւ այդ միութենական պետության մեջ նաև Հայաստանի ընդգրկումն է, քանի որ դա ելնելու Հայաստանի փրկությունը, քանի որ գլխավոր լոզունգն է հայրենիք, աշխատանք, սոցիալիզմ, ապահոված անվտանգ հայրենիք, ապահոված աշխատանք եւ սոցիալական արդարություն։ Եվ մեկ անգամ եւս կրկնում ենք, որ այդ նոր միությունը, որին մենք ցանկանում ենք, որ Հայաստանը լինի, ամեն դեպքում մենք առաջարկում ենք ծրագիր։ Այդ ծրագրով մենք համոզված ենք, որ ինքնիշխան պետությունների նոր միության մեջ Հայաստանում զարգը տրի արդյունաբերությանը, գյուղատնտեսությանը, եւ այդ նոր մոտեցումներ կլինեն, եւ ժողովրդի վիճակը կլավանա, եւ մենք պահանջում ենք իշխանություններից կանգնեցնել արտագաղթը, գործազրկությունը, բանկային թալանը, եւ բոլոր այդ 30 տարիների ընթացքում, որ քանդել են հյասքանչ Հայաստանը, Հայաստան քանդողներին պատասխանատվության ենթարկել, եւ Հայաստանի կոմունիստական կուսակցությունը շատ են ասում, չգիտենք։ Այսօր ասեմ, իմացեք, մեր ծրագրերում մենք ընդունում ենք բազմակացված էկոնոմիկան, իհարկե պետական գերակայության պայմաններում ռազմավարական նշանակության բոլոր օբյեկտները պետք է լինեն պետության ձեռքում, իհարկե մասնավորը կարող է լինել, իսկ այն գործարարները, այն բիզնեսմենները, խոշոր սեփականատերերը, ովքեր այս ընթացքում արտադրանք են ստեղծել, արտադրություն են տվել, աշխատատեղերով են ապահովել, նրանք մեկ կվճարեն հարկերով հանգիստ ապրեն, չլինի ամիսը սկսի լինեն հարկային ստուգումներ, ամիս ավարտվի լինեն հարկային ստուգումներ։ Եվ սա այդ մեկտեղ է կենը։ Մեր այստեղ նաև հավաքվելու նպատակն է, որ մենք մեկ անգամ եւս ողջունելով եւ շնորհավորելով ռուս ժողովրդի եւ ռուս ժողովրդի մայիսի 1-ը, աշխատավոր ռուս ժողովրդի մայիսի 1-ը, մեկ անգամ եւս մեր դիրքորոշումն է կատարում, մենք կողում ենք Ռուսաստանի հատուկ ռազմական օպերացիային Ուկրաինայի ֆաշիզմի դեմ։ Մենք գտնում ենք ֆաշիզմը 20-րդ դարում մեր պապերը, որ արմատախիլ արեցին, ցավոք այսօր նորից նույն Եվրոպայում այդ ֆաշիզմը նորից գլուխ է բարձրացրել, եւ այդ ֆաշիզմը այսօր պայքարում է Ուկրաինայում, Ուկրաինայի տեսքով եւ դեմքով, արևմուտքը պայքարում է միջև վերջին ուկրաինացին, ամեն ինչ անում է զեկով մատակարարելով, որպեսզի այդ պատերազմը չավարտվի, ինչքան հնարավոր է հյուծի հալածի Ռուսաստանին, թուլացնի Ռուսաստանին, բայց մենք համոզված ենք, ինչպես 41-ից 45 թվականին Ռուսաստանը այս իրավիճակից էլ է դուրս գալու, եւ ճիշտ կողմնորոշվելով Ռուսաստանը դեպի ապագանա գնալու, ավելի լավ ապագայա գնալու, մենք դեմ ենք ֆաշիզմին, մի զամիր, մի զարասիու, մի զարմենիու, մի զարցախ, մենք գտնում ենք այդ ամեն ինչը համապարփակ մի ընդհանուր մի բլոկի մեջ պետք է լինի, եւ մենք պատրաստ ենք ներդնել մեր բոլոր ուժերը
այդ միության կայացման մեր հարաբերությունների ավելի խորացման բոլոր բնակավարներում, ինչպես նաև մեր անվտանգության համար։ Մեկ անգամ եւս մենք գտնում ենք, որ Հայաստանի ապագան դա սոցիալիզմն է, դա սոցիալիստական հասարակարգն է։ Քանորս 30 տարիների ցույց տվեցին, որ այստեղ մարդը մարդուն գայլ է, թշնամի է։ Իսկ սովետական տարիներին մարդը մարդուն բարեկամ էր, հարազատ։ Եվ մենք այդ ամեն ինչը վերադարձնելու ենք, ինչ որ ես եղել է 70 տարիների ընթացքում։ Եվ հիմա էլ մենք ավելի լավ արարելու ենք, կառուցելու ենք, շենացնելու ենք Հայաստանը, որպեսզի ժողովուրդը, երիտասարդները կարողանան ընտանիք կազմել, չարտագաղթեն, որպեսզի մեր սահմանները անվտանգ լինեն, որ Արցախը ունենա կարգավիճակ եւ մեր ծերերը ունենան ապահով ծերություն, մեր մանուկներն ունենան անհոգ երջանկություն, երիտասարդներն ունենան հաստատուն ապագա։ Մենք այդ ամեն ինչի համար ամեն ինչ անելու ենք։ Մեկ անգամ եւս մենք երկնում ենք, մենք օունակից ենք խաղաղության, բայց քանի կան ֆաշիստները, խաղաղություն չին լինելու, պետք է արմատախիլ անել այդ ֆաշիզմը, որպեսզի լինի խաղաղություն։ Եվ մենք պաշտպանում ենք Ռուսաստանի պայքարը ֆաշիզմի դեմ, նացիզմի դեմ, քանի որ մենք տեսել ենք ֆաշիզմը, պապերը տեսել են նացիզմը տեսել, եւ այսօր այդ նացիզմի, ֆաշիզմի դրսևորումները միջև այսօր Եվրոպայում դրսևորվում են, եւ դա պետք է արմատախիլ անի։ Եվ մենք կանգնած ենք Ռուսաստանի կողքին, եւ միշտ ուրախտում ենք, որ պետք է լինենք Ռուսաստանի կողքին։ Չկա Հայաստան առանց Ռուսաստան, իսկ Ռուսաստանը այլ ավելի դժվար կլինի այս տարածաշրջանում առանց Հայաստանի։ Շնորհակալություն ընկերներ, այսօրվա մեր իրադեկման երթին, հիշեցման երթին բոլորին մասնակցելու համար։ Մենք կհանդիպենք հաջորդ անգամ, ձեզ ապագան։ Ձայնը տրվում է Հայաստանի առաջադիմական կոմունիստական կուսակցության նախագահ Վազգեն Սաֆարյանին։ Արգելի բարեկամներ, այսօր մեզ համար տոն է, ոչ միայն մեզ համար, այլ ամբողջ աշխարհի աշխատավորության համար տոն է, եւ հայ ժողովուրդը, որ աշխատավորական, աշխատավոր մարդու լավագույն տրադիցիաներով է դաստիարակված, այսօր Հայաստանի կոմունիստների միասնական նախաձեռնությամբ դուրս է եկել շքերթի, որպեսզի իր համերաշխությունը հայտնի համայն մարդկությանը, եւ ասի, որ մենք պայքարում ենք հանուն աշխատանքի, հանուն նրա, որ մեր ժողովուրդը ունենա աշխատանք։ Հայաստանը խորհրդային 70 տարիների ընթացքում, ինչպես ընկեր Ղազարյան ասեց, իրոք ապրել է իր ոսկե դարը, երբ ամեն մարդ ուներ աշխատանք, երբ երաշխավորված էր նրա աշխատանքի իրավունքը, այսօրվա սահմանադրության մեջ ընդամենը գրված է, որ մարդ ունի աշխատանքի ընտրության ազատություն, կարծես թե այնքան աշխատանք կա, որ միայն մնում է մեզ ընտրություն կատարել, երբ մարդիկ ամեն օր փնտրտուքի մեջ են, ինչ որ աշխատանք գտնելու, ընտանիքի խնդիրները լուծելու, այսօր արդեն գարունը սկսվել է, հայ ժողովուրդը նորից գնացել է Ռուսաստան աշխատանքի եւ այնտեղից վաստակում է իր մի կտոր հացը։ Հայ ժողովուրդը խորհրդային 70 տարիների ընթացքում ուներ 1,642,000 աշխատողներ, այսօրվա աշխատողները դրա 30%-ն էլ չեն կազմում։ Դրա համար մենք գտնում ենք, որ Ռուսաստանի հետ մեր տնտեսական, մեր մշակութային, մեր հումանիտար կապերի ընդլայնման ճանապարհով մեզ կհաջողվի վերականգնել մեր արտադրական հզորությունները, համատեղ ձեռնարկությունները վերագործարկելու, հին հզորությունները վերագործարկելու ճանապարհով։ Ռուսաստանն այսօր ծանր պայմաններում է, աշխարհի բոլոր երկրները, գրեթե 140-ից ավելի երկրներ սանկցիաներ են կիրառում Ռուսաստանի դեմ, բայց այն երկրները, որոնք ձեռնպահ են մնացել կամ դեմ են քվեարկել Ռուսաստանի դեմ սահմանափակումներին, դրանք ավելին են, քան բոլոր նրանք, ովքեր քվեարկել են։ Բավական է հիշել Չինաստանի, Հնդկաստանի, Իրանի եւ մյուս մեծ պետությունների անունները, որոնք ձեռնպահ մնալով եւ իրենց առևտրային հարաբերությունները Ռուսաստանի հետ զարգացնելով այսօր հնարավորություն են տալիս, որ Ռուսաստանը կհաղթահարի այս ճգնաժամը։ Իհարկե Ռուսաստանը հավատարիմ մնալով Լենինի այն սկզբունքին, ազգերի ինքնորոշման սկզբունքին, ձեռք մեկնեց եղբայրական Դոնբասի ժողովրդին եւ նրանց ինքնորոշման իրավունքի պաշտպան կանգնեց, թեև ուշացումով, բայց այնուամենայնիվ չհապաղեց նա իր եղբայրներին օգնության ձեռք մեկնելու։ Մենք գտնում ենք, որ Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը այսօր ավելի քան արդիական է, ավելի քան հրատապ է, եւ Հայաստանի կոմունիստները, հավատարիմ մնալով այն սկզբունքներին, որ ազգերի ինքնորոշման սկզբունքը միշտ էլ գերակա է եղել տարածքային ամբողջականության նկատմամբ, որի մասին վերջերս Վլադիմիր Պուտինը Կուտերեշին ասեց Մոսկվայում, եւ այսօր մենք պետք է հետևենք այդ խոսքերի տարին եւ բովանդակությանը, եւ պահանջենք Լեռնային Ղարաբաղի համար
ինքնորոշման իրավունքի կերակայություն։ Ես գտնում եմ, որ մեր ժողովուրդը այսօր միասնական է Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի համար պայքարելու։ Եվ մենք միանում ենք մեր ժողովրդի միակամ կարծիքին և պայքարելու ենք մեր հնարավորություններով։ Մենք գաղափարական զուսակցություն ենք, մենք ունենք աշխարհի շատ հզոր երկրներ, որոնք սոցիալիզմի ճանապարհով են գնում։ Բավական է հիշել Չինաստանին, Հյուսիսային Կորեային, Վիետնամին, Կուբային և շատ ու շատ 20 երկրների ղեկավարներ այսօր կոմունիստները։ Եվ եթե մեր իշխանությունները ժամանակին օգտագործեին մեր հնարավորությունները, մենք էլ կարող ենք միավորված ազգերի կազմակերպությունում մի բանաձև ընդունել ազգերի ինքնորոշման սկզբունքի գերակայության մասին։ Ցավոք, այդ բաները չեն արվել, բայց ամեն ինչ կորած չէ։ Մենք պատրաստ ենք մեր ժողովրդի կողքը կանգնելու և նրան առաջնորդելու այդ խնդիրը լուծելու ճանապարհին։ Հարգելի բարեկամներ, դուք տեսնում եք, որ աշխարհը միաբևեր իր իրողությունից փոխվելու է երկբևեր կամ գուցե երրաբևեր աշխարհի։ Եվ այս հակասությունները բևեռների միջև պայման կստեղծեն զարգացման համար։ Մենք կարծում ենք, որ աշխարհը թևափոխելու է նոր Ռուսաստանն էլ այսօր հասկացել է, որ ազատ տնտեսական հարաբերությունները, ազատ շուկայական հարաբերությունները Ռուսաստանին չբերեցին այն ցանկալի արդյունքին, որին նրանք սպասում էին։ Եվ եթե Ռուսաստանի բյուջեի գրեթե կեսը, նրանց գումարները զոլոտը վալյուտնի զապասի գտնվում են միջազգային բանկերում և այնտեղ սառեցվել են, ուրեմն Ռուսաստանը այսօր պետք է ընթանա մի նոր ճանապարհով, նոր գաղափարախոսություն պետք է ընդունի և որդեգրի։ Եվ Ելցինը, անգամ Ելցինը գտնում է, որ միայն տնտեսական ազատությունը բավարար չէ տնտեսությունը զարգացնելու համար։ Պետությունը պետք է ունենա պետական գաղափարախոսություն։ Որն է Ռուսաստանի պետական գաղափարախոսություն։ Իրենք կորոշեն և կգնան այդ ճանապարհով։ Նույն ճանապարհով մենք ենք գնալու։ Հայաստանը նույնպես պետք է ունենա իր գաղափարախոսությունը։ Դա սոցիալիզմի գաղափարախոսությունն է, և մենք հավատարիմ ենք լինելու այդ գաղափարախոսությանը, որի արդյունքում մեր ժողովուրդը ապրեց իր վերածնունդը 70 տարիների հրաշ սովետական Հայաստանը, որը աշխարհի գերազանց զարգացած պետությունների կողքին ինքը իր ուրույն տեղն ուներ։ Հարգելի բարեկամներ, եկեք մեկ անգամ ևս շնորհավորենք մենք մեզ, մեր ժողովրդին, համայն աշխատավորության աշխարհի և Ռուսաստանի մեր ղեկավարության, մեր դեսպանատան աշխատողներին հավաստիացնենք, որ Հայաստանը պաշտպանում է Ռուսաստանի այն բոլոր ձգտումները, որոնք ուղղված են ազգերի ինքնորոշման սկզբունքի պահպանությանն ու զարգացմանը, և այն օպերացիան, որն է իրականացնում է Ուկրաինայում, մենք կարծում ենք, որ այն շատ շուտով կավարտվի և կավարտվի հոգուտ Ուկրաինայի ազատատենչ ժողովրդի հաղթանակի։ Շնորհավոր բոլորիդ այս գեղեցիկ տոնի կապակցությամբ։ Շնորհակալություն բոլորիդ, ընկերներ, ատրավանում ենք, ինչպես միշտ իհարկե ստեղ ապաշխարհակավատի եք արել բոլորս, ինչ տեսա եղել, նորմեն դեպի բոլորիս մայիսի մեկ էլի շնորհավորում ենք, և ցանկանում ենք մյուս մայիսի մեկը մենք կարողանանք անել շատ ավելի ուժեղ, շատ ավելի կապով, և ունենանք նաև մեր այսօրվա մեր ասած բոլոր լոզունգներից ինչ-որ մի բան կյանքի կոչած, իրականացված։ Եվ ընկերներ, մենք նաև ունենք հայտարարություն, ցավոք սրտի այսօր որոշեցինք այսօր պատմասնենք, բայց կապված է ամեն ինչի հետ կապված, նաև Ռուսաստանի մեկ վաղը դարձել, ինչ-որ այսօր բոլոր տեղերը փակավ, վաղը կհասնենք արդեն դեսպանատոր։ Սա մեկ համաձայն է, չէ՞, հայտարարության որ մենք հասնենք գանք և հասնենք դեսպանատոր, դեմ ոչ ոք չկա։ Շնորհակալություն, խփել մեկ անգամ էլ դրոշները բոլոր բարձրացնենք ու ավարտենք դրանից։ Գուցե մայիսի մեկը։ Ուրա! Ժողովրդի համաշխարհային միջազգային օրը։ Բարեկամություն, այո։ Ինչպես նաև, ինչպես միշտ եղել կա և կմնա մեզ համար թանկ այ ժողովրդի ռուսովի դարավոր բարեկամությունը։ Այո, ռուսովի բարեկամությունը։ Մի զամի, մի զարասի, մի զարբերի ու զարձա, մի զա նովե սոլտենե սայուզնեի դասուդարստը։ Ուրա!